հայկ նախ խաղի մասին, հա, առաջին խաղը մենք էլ նախին դիտեն, ինչ կասես այս խաղի մասին։ Ընկերական խաղ էր, նորմալ խաղ էր, լավ ստացվեց, որ պարտվեցինք։ Հուսով մեծ առաջնությունում նոր լրիվ հիմնական կազմով թիմերը ցույց կտան իրենց բոլոր ուժերը։ Լավ, լողի պայմանագիրը ստորագրել, ինչպես ես դրա մասին որ ասաց, ինչ մտքերով ես տեղափոխվում Վանաձորյանակում։ Լավ մտքերով եմ տեղափոխվում այս ակում, մինչև մրցաշարժանի ավարտնանք ակումբի հետ պայմանագիրը, եկել եմ ակումբ օգնելու ակումբին, որպեսզի ավելի բարձր օրազրականներ զբաղեցնեմ։ Քո մարզավիճակի մասին ինչ կասես։ Մարզավիճակը նոր եմ սկսել մարզվել, մի 5 օր արդեն ակումբի հետ մարզվում եմ, վաղը երեկոյան մեկնում ենք հավաքի, ինձ թվում այդ հավաքի ընթացքում ամեն ինչ պետք է անեմ, որ լրիվ մարզավիճակը 100%-անոց պատրաստ լինեմ, որպեսզի կարողանանք սկսենք առաջնություն արդեն։ Չէ, մինչև լողոտ տեղափոխվել է բազմից տարբերակներ կային, թե հայկական ակումբներից, թե արտերկրից, չգիտեմ, չէի ուզում արդեն սպասել արտերկրի այդ հրավերքներին, Հայաստանում կային էլի տարբերակներ, պրոստը անհիմն, անլուրջ ինչ-որ խոսակցություններ էին, հստակ ինչ-որ տենց կոնկրետ խոսակցություն չկա։ Հայաստանից եղավ կոնկրետ ինչ-որ խոսակցություն լորի հետ կապված, որոշեցի տեղափոխվել այստեղ, խաղալ այս ակումբում մինչև մրցանակի ավարտ։